Սարահարթիկայի փողոցում ճանապարհի փոսային նորոգման աշխատանքներ են կատարվում։ Վերանորոգվում է նաև Ալավերդու ներքևի հատվածը եւ Սարահարթ թաղամասը միացնող ճանապարհը։ Ասֆալտապատման աշխատանքներն սկսվել են մեկ շաբաթ առաջ։ Դրանք իրականացնում է Տիտանյան եղբայրներ ընկերությունը Լոռու մարզպետարանի ֆինանսավորմամբ։ Ասֆալտապատում ուրեմն նախագծով մենակայի փոսում տրված էր 20 քառակուսի, բայց քանի որ փոսերը շատ էին եւ չկարողացանք բոլորը հասցնենք, քաղաքապետարանի պատվերով որոշեցինք, որ բոլոր փոսային աշխատանքները պետք է հասցնենք ավարտին։ Ճանապարհի ասֆալտապատման աշխատանքներն ավարտելու համար աշխեքի խոսքով կպահանջվի ևս 5 օր։ Դրան զուգահեռ Գայի փողոցում 165 մետր երկարությամբ նոր մայթ է կառուցվում։ Այդ նպատակով տրամադրված գումարը 3.240.000 դրամ է։ Միայն մի կողմն եք վերանորոգում մայթերը։ Չէ, նախագծով տված է միայն այս մասը, 165 մետր տարածք։ Բիլենգևորքյանը հավելեց, որ կվերանորոգվի նաև մայթերի հենապատերի վնասված հատվածները, մոտ 2 շաբաթ անց կավարտվի նաև մայթերի կառուցման աշխատանքները։ Լուսինե Փարսադանյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։